Նորին Սուրբոցություն Տեր Գարեգին II ծայրագույն պատրիարք եւ ամենայն հայոց կաթողիկոսի առաջարկով եկեղեցիների համաշխարհային խորհուրդը եւ Շվեյցարիայի բողոքական եկեղեցին Շվեյցարիայի Բեռն քաղաքում կազմակերպեցին կրոնական ազատություն, հայկական հոգևոր, մշակութային եւ պատմական ժառանգության պահպանումը Արցախում խորագրով միջազգային համաժողով։ Համաժողովին մասնակցեց նաեւ Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը։ Հայրապետական պատվիրակության կազմում էին Մեծ Բրիտանիայի եւ Իռլանդիայի հայոց թեմի առաջնորդ գերաշնորհ Տեր Հովակիմ եպիսկոպոս Մանուկյանը, Խորհրդանշական է, որ այս համաժողովը մեկնարկում է Շվեյցարիայում, մի երկրում, որտեղ մարդու իրավունքներն ու ազատությունները ճանաչվում եւ պաշտպանվում են որպես համամարտկային արժեքներ եւ ամրագրված են այստեղ ստորագրված միջազգային կոնվենցիաներով ու հռչակագրերով։ Նորին սրբության ուղերձում մասնավորապես ասվում էր. 21-րդ դարում, որն ազգերի ու պետությունների կյանքում պիտի նշանավորվեր խաղաղության, համերաշխության ու արդարության հաստատմամբ, ցավոք ականատես ենք պատերազմների, թշնամանքի ու ատելության հիմքի վրա իրականացվող ցեղասպանական գործողությունների ու էթնիկ զտումների, ինչպես եւ կրոնական ազատության եւ մարդու հիմնարար իրավունքների ոտնահարման դատապարտելի դեպքերի։ Այս արհավիրքները վերապրեց նաեւ մեր ժողովուրդը Թուրքիայի ռազմական աջակցությամբ Ադրբեջանի կողմից Արցախի նկատմամբ իրականացված ագրեսիայի ու ոճրագործությունների հետևանքով։ 2020 թվականից սանձազերծված 44-օրյա, ապա նաեւ 2023 թվականի լայնածավալ ռազմական գործողությունների ընթացքում բռնազավթվեց եւ ամբողջապես հայաթափվեց Արցախը։ Գրավված են Հայաստանի Հանրապետության սահմանային կենսական նշանակություն ունեցող զգալի տարածքներ։ Խաղաղության պայմանագրի կնքման գործընթացում ներկայացվում են նորանոր պահանջներ։ Ադրբեջանը պատանդարված է պահում Արցախի քաղաքական ղեկավարների, քաղաքացիական անձերի եւ ռազմագերիների իրականացնելով նրանց նկատմամբ ցուցադրական շինծու դատավարություն միջազգային իրավական նորմերի աղաղակող խախտումներով։ Ակնհայտ է, որ այսօրինակ անօրինություններն ու նվաստացուցիչ դաժանությունները պայմանավորված են բացառապես ազգային պատկանելությամբ եւ հայատյացությամբ, որը եւ պատճառ է ոտնձգությունների հայ ժողովրդի հոգեվոր մշակութային ժառանգության ու պատմական սրբավայրերի նկատմամբ, նշեց հայոց հայրապետը, ընդգծելով, որ Արցախահայությունը դարեր շարունակ հայրենի իր երկրում հավատքով եւ ազգային ինքնությանը հավատարիմ ոգով կերտել է իր արժանապատիվ գոյությունը, դպրության եւ արվեստի բարձրաժեք արարումներով նաեւ հարստացրել մարդկության մշակութային գանձարանը։ Նորին սրբությունը ցավով արձանագրեց, որ Արցախի բռնազավթումից հետո առ այսօր շարունակվում է Ադրբեջանի կողմից հայկական հնագույն հուշարձանների, քրիստոնեական սրբավայրերի, բնակատեղիների եւ գերեզմանոցների բարբարոսաբար ոչնչացումը։ Ադրբեջանը հայոց հնամենի նշանավոր վանքերն ու եկեղեցիները ինքնությունից զրկելու որդեգրած քաղաքականությամբ աղբանական է հռչակում Արցախի հայկական հոգևոր մշակութային ժառանգությունը։ Դիմելով համաժողովի մասնակիցներին Նորին սրբությունն ընդգծեց. Արցախի հոգևոր, մշակութային եւ պատմական ժառանգության պահպանության հարցն ավելի քան երբևէ հրատապ է այսօր, երբ Արցախի բռնի տեղահանված ժողովուրդը զրկված է սեփական հողի վրա ապրելու եւ արարելու, դարերով իր հավատքով կերտած մշակույթը պահպանելու եւ զարգացնելու իրավունքից։ Որպես քրիստոնյաներ մենք կոչված ենք լինելու ճշմարտության վկաներ, եւ դա զոհերի կողքին կանգնելն է եւ չարի անունը բարձրաձայնելը, իր խոսքում ասաց եկեղեցիների համաշխարհային խորհրդի գլխավոր քարտուղար վերապատվելի պրոֆեսոր Ջերի Փիլայը։ Նա նշեց, որ 2023 թվականի սեպտեմբերին Ադրբեջանի ռազմական գործողություններին ականատես լինելուց հետո, անցալով Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի կոչին, որոշվել է միջազգային կառույցների ուշադրությունը հրավիրել այս հարցի վրա եւ ընթացող համաժողովը այդ խոստումը հարգելու ձևերից մեկն է։ Առաջարկ եղավ կոնֆերանս կազմակերպել, միջազգային կոնֆերանս կազմակերպել եւ հրավիրել միջազգային ասպարեզի մասնագետների, պատմաբանների, դասախոսների, նաեւ քաղաքական գործիչների, որպեսզի գան եւ խոսեն Արցախի պատմամշակութային ժառանգության պաշտպանության մասին, ինչպես նաեւ ինչպես կարելի է արցախցիների վերադարձը կազմակերպել այսօրվա դրությամբ դեպի Արցախ։ Եվ մենք այստեղ հավաքվեցինք մոտավորապես 130 մասնակից ունեցանք արձանագրված, ովքեր մեծ սիրով հրավերը մեր ընդունեցին եւ ունեցանք տարբեր ուրեմն սեսիաներ կոնֆերանսի ընթացքում, առաջին հերթին
պատմամշակութային եւ պատմական ակնարկում ունեցանք եւ քաղաքական ակնարկում ունեցանք։ Նաեւ պետք է ավելացնեմ, որ մեզ համար կարեւոր էր նաեւ, որ կոնֆերանսին պետք էր նաեւ ուղիղ պատկերներ դնել, այսպես ասած, որպեսզի մարդիկ նաև հասկանային, թե ինչ է Արցախը, որտեղ է Արցախը եւ ինչպես կարող են պատկերացնել Արցախի այդ պատմամշակութային ժառանգությունը եւ մենք պատիվ ունեցանք այստեղ ունենալու Դավիթ Ղահրամանյանին, ով մեզ նաև տրամադրեց իր իրականացրած նկարները եւ մենք այստեղ ցուցահանդես կազմակերպեցինք իր նկարներով, որը շատ լավ ընդունվեց ժողովրդի կողմից, մասնակիցների կողմից եւ նաև պետք է ավելացնեմ, որ Դավիթը եղավ մեր Արցախի ձայնը, այսինքն Դավիթը ներկայացրեց Արցախը եւ իր վկայությամբ, թե ինչպես է նա Արցախը լքել, ինչպես է ապրել նաև արգելափակման ժամանակ Արցախում եւ ինչպես է իր լուսանկարներով նա ցուցաբերել է տառապանքը արցախցիների եւ նաեւ ցուցաբերեց իր եկեղեցիների ուրեմն նկարներով, թե որ ինչքան հարուստ է պատմամշակութային ժառանգությունը Արցախի։ Եկեղեցիների համաշխարհային խորհրդի կենտրոնական կոմիտեի փոխմոդերատոր Վիգեն arczepiskopos Այքազյանը իր ելույթում նշեց, որ այն, ինչ տեղի է ունենում տարածաշրջանում, վերաբերում է ոչ միայն հայերին, եւ կոչ արեց միասնականության տարածաշրջանում խաղաղություն հաստատելու համար։ Եկեղեցիների համաշխարհային խորհուրդը աշխարհում ամենախոշոր միջեկեղեցական կառույցն է, էկումենիկ ամենամեծ եւ ընդգրկուն շարժումը, որի նպատակը քրիստոնեական միասնությունն է։ Համաժողովին մասնակցել են եկեղեցիների բարձրաստիճան հոգևորականներ, միջազգային կառույցների ներկայացուցիչներ, քաղաքական գործիչներ, մտավորականներ։